Ողջույն, ես Մանուկյան Նարեկն եմ։ Գարնանային արձակուրդների ընթացքում ես այցելեցի Պերճ Պրոշյանի թանգարան։ Հիմա կպատմեմ ձեզ այդ փոքրիկ ուղևորության մասին։ Թանգարանը գտնվում է աշտարակում։ Թանգարանը հիմնադրվել է 1948 թվականի մայիսի 16-ին մեծանուն գրողի ծնված տան տեղում։ Հենց ամենասկզբում մեզ ցույց տվեցին Պրոշյանների տոհմածառը։ Տեսեք, սա Պրոշյանի պապն է, Պրոշ իշխանը, մեջտեղում կտեսնեք Պերճ Պրոշյանին և իր եղբայր Խուբովը, ումից 5 տարեկան հասակում սովորել է գրել և կարդալ։ Պրոշյանը գրել և կարդալ սովորել է ընդամենը 5 տարեկանում։ Դպրոցը, որտեղ նա սովորում էր, կոչվում էր Ղափանցոց Օդան։ Ահա այն։ Ամռանը երեխաները դասերը անցկացնում էին դրսում, իսկ ձմռանը տաքանում էին անասունների շնչառությամբ, քանի որ ջեռուցում չկար։ Հետագայում Պրոշյանը իր հուշիկներում գրում է, որ վատ ձեռագրի համար օրական 7 անգամ ծեծ էր ուտում։ Այստեղ կարող ենք տեսնել Պրոշյանի սոզ և Վարդիթեր վեպից մի հատված, որտեղ սիրահարները ծնողներիս թաքուն հանդիպում են։ Սա Վարդիթերենց տունն է, այն ժամանակվա հարուստ աշտարակեցու տուն։ Սա էլ նրա ծնողներն են, ովքեր տեղյակ չեն աղջկա հանդիպումներից։ Այս սենյակի ամբողջ կահույքը բերվել է նրա Բաքվի տնից։ Այս երկու ձեռնափայտերը պատրաստվել են նրա կյանքի վերջին տարիներին։ Դրանցից մեկը Աղայանի գլխով է։ Եվ երբ նա այդ ձեռնափայտով փողոցում քայլել է, նրանք հարցրել են, թե ինչ ես անում։ Նա պատասխանել է. Աղայանին հաղթել եմ, բգից բռնած ման եմ գալիս։ Այստեղ կարող ենք տեսնել նրա անձնական իրերը՝ հողաթափերը, խոշորացույցը, զանգակը և այլն։ Հետո մեզ ցույց տվեցին մի շատ հետաքրքիր գետնուղի։ Հնում արտակարգ իրավիճակների ժամանակ մարդիկ այստեղով փախչում էին դեպի աշտարակի ձոր։ Հաջորդ հետաքրքիր վայրը մառանն է։ Աշտարակյան կոլորիտային մառան։ Այստեղ ներկայացված են 18-19-րդ դարերի կենցաղային իրեր և սպասք։ Իսկ հիմա մտնենք թոնրատուն։ Այստեղ պահվում են պարագաներ, որոնցով հաց են թխել։ Այս մեծ փայտե տաշտերի մեջ խմոր են հումցել։ Իսկ հետո խմորը բաժանել են փոքրիկ գնդիկների և դրել են սինիների վրա։ Այնուհետև տեղափոխել են այս սեղանների վրա և գռտնակով բացել են խմորը։ Դրանից հետո խմորը տեղափոխել են ռափադաների վրա։ Իսկ հետո ռափադաները մտցրել են թոնրի մեջ և թխել են հաց։ Հացատան դիմաց տեսանք գինու մեծ կարասներ։ Սպիտակ և կարմիր գինիները տարբերակելու համար կարասների վրա արվել են հատուկ զարդանախշեր։ Այս գարնանային ճամփորդությունը շատ հետաքրքիր է և բովանդակալից։